չմանրանա, պահանջներ առավել ևս չներկայացնել, որովհետև մենք ապրում ենք սահմանադրական երկրում եւ ոչ թե կրոնական երկրում։ Դաջվածքի մասով ես դաջվածքների դեմ ոչինչ չունեմ։ Այլ խնդիր ա, որ հա կարող ա կրոնական տեսանկյունից Աստծու արարչագործություն որպես մարմինը պետք չի փոփոխել եւ այլն, բայց կներեք, այդ դեպքում բոլորս պետք է խոսենք օղերի եւ այլնի եւ այլնի արքայությունից, հենց դրա համար աշխատում եմ չմանրանամ, կրոնական մասով ես երբեմն իր հետ քննարկում չեմ ունեցել, իրանց գործառույթն է, այդտեղ իրավական որևիցե բան չկա, որ ես անհանգստանամ։ Իսկ որպես հասարակական հիմունքներով օգնական ինչով է ձեզ օգնում Ռաֆայելը։ Ասացի իրավական հարցերով շատ հաճախ ինքն նամակներին պատասխան տալիս, շատ հաճախ իմ հետ կապ հաստատելու համար իրան են դիմում, երբեմն այսինքն ոչ թե ուղիղ նամակ են գրում, այլ իր հետ են կապ հաստատում։ Ինքը արդեն այս ընթացքում երեք երկու-երեք գործ, որը չեմ կարող բարձրաձայնել, որովհետև մարդկանց անձնական խնդիրներ ա եղել, օրինակ իր միջոցով ա եկել ինձ հասել եւ մենք իրար հետ ենք ընթացք տվել այդ ամենը։ Ամեն դեպքում փաստորեն այդ պատարագի մասնակցելուց հետո է որոշվել, որ Չէ, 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 ինքը շատ վաղ այդ առումով։ Իսկ մինչև այդ պատարագին մասնակցելը Չէ, դրանից առաջ է հաստատվել։ Դուք գիտեիք, որ նա ընդհանրապես պատարագների է մասնակցում։ Չէ, դե այդ մասին, ես մարմին հետաքրքիր, ընդհանրապես կրոնի մասին խոսակցությունը ամենավտանգավոր խոսակցությունն է, որ կարելի է ունենալ մարդկանց հետ, հա, որովհետև մարդու շատ նեղ անձնական է, եւ այդտեղ շատ հեշտ է վիրավորել մարդուն, դրա համար ես աշխատում եմ մարդկանց հետ չխոսել իր կրոնական կողմնորոշումներից, ճիշտ լինելուց, սխալ լինելուց եւ այլն, որտեղ էլի եմ ասում, որևիցե իրավական Ձեր թիմը հավատաքննիչներ են դարձել։ Մեր թիմը հավատաքննիչներ չեն դարձել, մեր թիմի այն անձինք մեր թիմից, ովքեր իրենց համարում են հայ առաքելական եկեղեցու հետևորդ, անհանգստացած են հայ առաքելական եկեղեցու որոշ բարձրաստիճան պաշտոնյաների պահվածքից եւ իրենց հետ կապված որոշակի տեղեկություններից։ Պարոն Պաստոյան, տեղեկություն ունեք նախքան Հովհաննավանքի փայլքի պատարագը։ Ինքը որպես դպիր ծառայություն երբևէ մատուցել է եկեղեցում, պատարագ Չեմ խոսել, չեմ խոսել, ես նույնիսկ ինքից եմ իմացել, որ ինքը ձեռնադրվել է Նավասարդ Պետրոյանի կողմից, իսկ ավելին չեմ խոսել, որտեղ էլի եմ ասում, որևիցե իրավական այդտեղ բան չկա, որևիցե սահմանափակում չկա, եւ ես իմ օգնականի իր կրոնական դիրքորոշումներով կամ առավել ևս դաջվածքի կամ բանի հետ կապված որևիցե մեղադրանք, առավել ևս քննության առարկա դարձնել այդ ամենը, ես ինձ թույլ չեմ տա։